Ինչ պատկեր է սա։ Եթե մի պարտեզից երբ վտարում եմ Աստված դուրս է անում։ Մինչ նայում եք այս նկարին, ինչ եք կարծում, ինչու Աստված Եդեմի պարտեզից դուրս հանեց Ադամի և Եվային։ Ասեք, աննազանության, շատ լավ, հիմա տեսեք պատճառներ կան, փորձեք ասել գլխավոր պատճառ, կան միջանկյալ պատճառներ, այո, արգելված էր աննազանություն, ձեր կարծիքով ամենամեծ նպատակը, ամենակարևոր պատճառը ինչի համար դուրս հանեց, ո՞րն է։ Չնազանդրել, խոսքերը չլսել նորմալ, արգելված մտքը, այսինքն ինչ-որ իմաստով ձեր պատասխանները ձեզ ենթադրում են, որ դուք մտածում եք, որ Եդեմի պարտեզից դուրս հանելը, վտարելը, դա պատիժ է։ Ես ճիշտ եմ ձեզ հասկանում, այդպես եք մտածում։ Պատիժ է Եդեմի պարտեզից դուրս հանելը, թե ոչ։ Կարևոր կիսատ էր, եկեք այսպես է, ովքեր են մտածում, որ Եդեմի պարտեզից դուրս հանելը, դա պատիժ է, ըստ ձերքով։ Մտածում եք, որ պատիժ է։ Շատ լավ, բացեք ձեր սուրբ գրքերը, ծննդոց երրորդ գլուխ, որովհետև երբ որ մենք ավետարանը սկզբից արդեն ներողություն Աստվածաշունչը սկզբից արդեն սխալ ենք ընկալում, դա սկսում է ազդել հետագա ընկալման վրա։ Հետագայում մենք ինչպես կմեկնաբանենք Աստվածաշունչը, ինչպես ենք պատկերացնում, թե ով է Աստված, դա կապված է նաև հենց այս սկզբի հետ։ Ուրեմն, երրորդ գլուխ ծննդոց, հիմա ես կարդում եմ այն հատվածը, 22-23 երրորդ համարները, ներողություն, 22-23-24, որտեղ որ նկարագրվում է պատճառը, բուն պատճառը, թե Աստված ինչու դուրս հանեց Եդեմի պարտեզից։ Կարդանք։ Եվ Տեր Աստված ասաց, ահա Ադամը դարձավ ինչպես մեզնից մեկը, որ բարին ու չարը գիտենամ, և հիմա մի գուցե իր ձեռքը մեկնի և կենաց ծառից էլ վերցնի և ուտի ու հավիտյան ապրի։ Այդ պատճառով, հաց, ո՞ր պատճառով։ Նայեք քերականությանը, նայեք նախադասությանը ինչպես է շարադրված։ Ասում է այդ պատճառով Աստված հանեց նրանց Եդեմի պարտեզից, ո՞ր պատճառով, 22-ն է ասում, որ չլինի, նայեք 22-րդ համարի վերջին, որ իր ձեռքը մեկնի և կենաց ծառից էլ վերցնի ու ուտի ու հավիտյան ապրի։ Այսինքն Եդեմի պարտեզից դուրս հանելու պատճառը ոչ թե պատիժ էր, այլ նույնիսկ պաշտպանություն մի մեծ վտանգից։ Եվ ո՞րն էր այդ մեծ վտանգը։ Եդեմի պարտեզում կար երկու ծառ, որին չէր կարելի մոտենալ։ Առաջին դա բարի և չարի գիտության ծառն էր, որին մոտեցան, և երկրորդը փաստորեն ըստ այս համարի տեսնենք, որ կար կենաց ծառ։ Կենաց ծառ նշանակում է մի ծառ, որից որ կարգավիճակով որ ուտեին, կմնային այդ կարգավիճակում հավիտյան։ Այսինքն եթե մեղավոր վիճակով, որ արդեն բարի և չարի ծառից օգտվել են, մեղավոր վիճակով օգտվեին նաև կենաց ծառից, մեղավոր վիճակով կմնային հավիտյան։ Դուք պատկերացնում եք, այսինքն ինչ որ հիմա կա աշխարհում, մենք այսպես մնալու ենք հավիտյան, և գնալով ավելի էլ կատարելագործելու մեղքի զանազան դրսևորումները։ Հիմա հարց, դա պատիժ էր, որ դուրս հանեց պարտեզից, թե օրհնություն։ Երկու րոպե այս կարևորի մասին մտածենք։ Սատանայի վերջնական նպատակը, ես երբ որ ասում եմ վերջնական, դա նշանակում է կա նաև միջանկյալ նպատակ։ Սատանայի վերջնական նպատակը կենաց ծառից ուտել տալն էր։ Բարի և չարի գիտության ծառից ուտելը միջոց էր հանդիսանում, որպեսի մարդու կամքը վերցնի է ձեռքի տակ, կարողանա կառավարել մարդու։ Ու երբ որ իրականացավ առաջին փուլը, այսինքն մարդը դարձավ մեղավոր, հիմա Սատանայի նպատակն էր ուղղորդել այս մարդուն վերցնելու կենաց ծառից։ Ինչու՞։ Սատանայի մտքերի տրամաբանությունը տեսեք, որ երբ որ մարդը այդ մեղավոր վիճակով ուտեր կենաց ծառից, հավիտյան պետք է մնար այդ վիճակում, և ինքն էլ մեղավորների վրա հավիտյան Աստված պիտի մնար։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում Եդեմի պարտեզում։
Աստծո փառավոր միջամտությունը եւ հաղթանակը Աստծո օրհնությունը իր զավակներին եւ երբ որ Եդենի պարտեզից Աստված դուրս է հանում Աստծո գործնական միջամտությունն է դա արդեն կասեցնելու սատանայի վերջնական ծրագիրը այսինքն չարը արդեն պարտվել է Եդենի պարտեզում որովհետեւ մենք այլևս հնարավորություն չունենք մոտենալու կենաց ծառին Ինչ արեց Աստված, հաջորդ նկարը դնենք։ Հիշում եք տաճարի վարակույրը պատրվեց, երբ որ Հիսուսը մահացավ։ Իսկ դուք 5 տակարանում կարդացել եք տաճարի վարակույրի վրա, ինչու էր Աստված ասել, որ ասեղնագործեն երկու քերովը։ Վարակույրի վրա, հաջորդ նկարը դնենք, վարակույրի վրա Ինգտականում գրված է մանրամասը, այն որ կարդալուց ալարում ենք, կարդանք, մտածում ենք, այսքան մանրամասը ինչի ասեղնագործ, բաց եւ այլն եւ այլն։ Գրված է, որ վարակույրի վրա երկու քերով փեներ թող ասեղնագործված լինեն։ Այս քերով փեները 24-րդ համարում ծննդոցի տեսեք ինչպես է նկարագրում։ Ուրեմն, երբ որ պարտեզից դուրս հանեց Աստված Ադամին եւ Եվային, 24-ը Այսպես նա արտաքսեց մարդուն ու Եդենի պարտեզի արևելյան կողմը կողմում դրեց քերովփեներին եւ դեպի բոլոր կողմերը շրջվող բոցեղեն սուրը կենաց ծառի ճանապարհը պահելու համար։ Որ չլինի որ երբ դառնան նորից ու գնան եւ ուտեն ու հավիտյան ապրեն։ Այսինքն այս քերովփեներին Աստված դրեց այս հրեղեն սրով, դա նշանակում է Ադամ եւ Եվա, եթե հետքան դուք կմեռնեք։ Որպեսզի նրանք չմոտենան այս կենաց ծառին եւ չլինի որ մոտենան եւ ուտեն եւ հավիտյան ապրեն եւ սատանան մնա հավիտյան աստված մեղավորների վրա եւ ասաց որ դուք տաճարի խորանի վարակույրների վրա այս երկու քերովփեներին նկարեք ինչու որովհետեւ սա շարունակ հիշեցումն էր ամբողջ իսրայելի պատմության մեջ մինչեւ քրիստոսի գալուստը որ կենաց ճանապարհը փակ է Եվ պիտի գա մեկը, ում միջոցով պիտի բացվի այդ ճանապարհը, որ մարդը նորից վերադառնա Աստծո հետ շփման եւ հաղորդակցության մեջ։ Նախորդ նկարը դնենք, եւ Հիսուսը, երբ որ մահացավ, հիշում եք ինչ է գրված։ Եվ տաճարի վարակույրը պատրվեց վերևից ներքև։ Կարևոր է, որ վերևից ներքև պատրվեց, որտեղ փրկությունը իրագործում է հենց ինքը Աստված։ Այսինքն այն քերովփեները, որ ծննդոցում կանգնեցին պահպանելու, հիմա բաց է։ Սա Աստծո շնորհքի դրսևորումը չէ՞։ Սա պատիժ է, թե օրհնություն, որ պարտեզից դուրս հանեց։ Այնպես որ Աստծո փառավոր հաղթանակը իր զավակներին վերադարձնելու նորից իր հետ շփման եւ հաղորդակցության մեջ Հիսուս Քրիստոսի միջոցով նա իրականացրեց մարդկության պատմության ընթացքում։ Դրա համար այսօր Վերադարձ Տիրոջը ճանապարհը լիարժեք բաց է։ Եվ ովքեր որ լսում են ավետարանը, կարող են հավատով արձագանքել Տիրոջը եւ վերադառնալ նորից այն եդեմական շփման եւ հաղորդակցության մեջ, որը մեր մահից հետո կիրականանա արդեն ֆիզիկական եւ փառավորյալ մարմնում։ Սա Տիրոջ շնորհքի փառահեղ դրսևորումն է արդեն 5 տակարանում։ Սրան շուրջ էի ուզում մտորեինք, շարունակեք մտածել եւ Տերը վստահ է, որ շատ հատվածներ Աստվածաշնչյան, որոնք որ դժվար ընկալելի են, կլուսաբանի մեզ համար հենց այս ֆոնին, հենց այս ընկալման ֆոնին։ Աստված հաղթանակել է եւ իր փառավոր շնորհքը ցույց է տվել հենց Եդենի պարտեզում։ Տերը թողորդի ձեզ։ Ամեն, ամեն։